Շնորհակալ եմ բարև ձեզ ազգային ժողովի հարգարժան նախագահ հարգելի պատգամավորներ երկրորդ ընթերցմամբ ձեր քննարկմանը ներկայացված օրինագծով առաջարկվում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել վարչական իրավախախտումների վերաբերյալ հայաստանի հանրապետության օրենսգրքում որը նպատակ ունի ապահովելու ճանապարհային երթևեկության ոլորտում կատարվող իրավախախտումների համար կիրառվող տուգանային միավորների համակարգի ամբողջական եւ պաշարժ գործարկումը կանխարգելելու ճանապարհային երթևեկության կանոնների հնարավոր խախտումները վարելու իրավունք չունեցող անձանց կողմից, ինչպես նաև երաշխավորելու չհրամտորեն կատարվող խախտումների դեպքում պատասխանատվության անխուսափելիության սկզբունքը։ Օրինագծի ընդունման արդյունքում մասնավորապես ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայողների կողմից արձանագրվող խախտումների համար Տուգանային միավորների համակարգի կիրառումը ժամանակավորապես կհետաձգվի մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը։ Մինչ այդ տուգանային միավորը, որպես վարշական տուժ կիրառվելու է, միայն տեսանկարանող կամ լուսանկարանող սարքերով հայտնաբերված ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների վերաբերյալ գործերով իրականացվող վարշական վարույթի առանձնատկությունների մասին օրենքով քննության ենթակագործերով։ Առաջին ընթերցմամբ ընդունելուց հետո Ազգային ժողովի պատգամավոր պարոն Գորգիսյանի առաջարկով օրինագծի 6-րդ հատվածում կատարվել է փոփոխություն։ Մասնավորապես, տրանսպորտային միջոցի վարորդի կողմից տրանսպորտային միջոցի ընթացքի ժամանակ ծխախոտային արտադրատեսակ կամ ծխախոտային արտադրատեսակների փոխարկիչներ օգտագործելու համար սահմանվող 1 տուգանային միավորի փոխարեն սահմանելով 0.5 միավոր, հաշվի առնելով նշված արարքի հանրային առավել նվազ վտանգավորությունը հասարակական տրանսպորտի վարորդների կողմից նույն արարքը կատարելու համեմատությամբ։ Առաջին ընթերցումից հետո օրինագծի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ևս ներկայացվել են առաջարկություններ, որոնք բովանդակային բնույթ չեն կրում, առավելապես օրինագիծը խմբագրելու նպատակ ունեն։ Առաջարկությունների բովանդակությունը մանրամասն ներկայացված է փոփոխությունների վերաբերյալ տեղեկանքում և համապատասխան ամփոփաթերթում։ Ուստի խնդրում եմ վարշական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն ընդունել երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն եւ ձեզ, պարոն Ֆիդանյան։ Առաջարկ ներկայացրած պատգամավոր Գևորգ Գորգիսյանը կարող է հարց ուղղել, եթե ունի հարցեր, չկան, այդ դեպքում կարող եք զբաղեցնել ձեր